այսօր հանդիպել ենք, որտեղ առիթը Good of France միջոցառման ուրեմն հետ կապված հայտարարություններ անելն են։ Goût de France, c'est la célébration de la gastronomie française dans le monde et en Arménie. Good of France-ը կարելի է որակել որպես ֆրանսիական գաստրոնոմիայի տոնակատարություն ողջ աշխարհում, այդտեղ նաև Հայաստանում։ Pour la 5e année consécutive, 5000 chefs cuisiniers vont célébrer la cuisine française sur les 5 continents, dans plus de 150 pays. Հավասիկ արդեն 5-րդ տարին անընդմեջ աշխարհի 5 մայրցամաքների շուրջ 5000 ավագ խոհարարներ աշխարհի 150 երկրներում համախմբվելու են այս տոնակատարությունը նշելու համար։ Comme vous le savez, la gastronomie fait partie de l'identité de la France. Եվ ինչպես գիտեք, գաստրոնոմիան ֆրանսիական ուրեմն ինքնության անկախտելի մաս է կազմում։ Elle fait partie de notre culture, elle fait partie de notre valeur, elle fait partie de notre civilisation. Այն մեր մշակույթի, այն մեր որդեգրած արժե համակարգի, այն մեր քաղաքակրթության մաս է։ Elle a une dimension économique, mais elle a surtout une dimension sociale. Ունի բնականաբար օժտված է տնտեսական նշանակությամբ, բայց ունի նաև սոցիալական շատ ընդգծված առանձնահատկություն։ Et c'est pour cette raison que la France a fait classer le repas gastronomique des Français sur la liste du patrimoine culturel immatériel de l'UNESCO. Եվ երևի թե պատճառներից մեկն էլ դա է, եւ կամ դրանով է պայմանավորված, որ ֆրանսիական գաստրոնոմիան գրանցված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության ցանկում։ Ce n'est pas seulement ce qu'il y a dans l'assiette, Այսինքն սա չի բավարարում միայն այն ամենով, ինչ կա ափսեի մեջ, c'est aussi la manière de le servir et le principe même de se retrouver en famille ou en société le midi et le soir autour d'une table. Այլ նաև այն մոդեցումն է, թե ինչպես է այդ ամենը մատուցանվում եւ ամենակարևորը, թե ինչպես է այդ ամենի շուրջ կեսօրին, երեկոյան, մտերմիկ շրջապատում, ընտանեկան ջերմ միջավայրում հավաքում մարդկանց այդ գերակուրը կիսելու համար։ Et nous pensons partager ces valeurs avec l'Arménie. Եվ մենք միտում ունենք մեր այս որդեգրած արժե համակարգը արժեքները կիսել նաև Հայաստանի հետ։ Nous sommes deux pays qui croyons en notre agriculture. Մենք երկու երկրներ ենք, որ խորապես համոզված ենք մեր երկու երկրների գյուղատնտեսական այսազոր պոտենցիալի վրա, մեր մշակույթի վրա։ Nous sommes deux pays qui croyons à la nécessaire qualité des produits. Մենք երկու երկրներ ենք, որոնք երկուստ է կարևոր նշանակությամբ են օժտում մատուցանվող ապրանքների, մթերքների որակական հատկանիշներին։ Et les Arméniens comme les Français savent que se réunir autour d'un repas, c'est un acte social, c'est un acte amical, c'est bien plus que se nourrir. Եվ հայերը, ինչպես եւ ֆրանսիացիները, քաջ գիտակցում են այն իրողությունը եւս, որ ընթրիքը գերակուրի շուրջ հավաքելը ավելին է, քան ընդամենը ճաշակել այդ գերակուրը, այն սոցիալական եւ ընտանեկան խոր ուղղվածություն ունի։ Donc nous sommes ravis cette année que l'Arménie participe de manière remarquable à l'opération Goût de France. Եվ բնականաբար մենք մեր գոհունակությունն ենք հայտնում առայն, որ այս տարի Հայաստանը մի առանձնահատուկ ընդգծվածությամբ մասնակցելու է այս միջոցառման տոնակատարություններին։ Et je suis très heureux d'annoncer que cette année donc 24 restaurants et 3 centres de formation professionnelle participeront à cette opération et 14 d'entre eux sont aujourd'hui représentés parmi nous. Եվ իմիջայլոց մի առանձնահատուկ ուրախությամբ ուզում եմ նշել, որ այս տարի այս մեր միջոցառմանը միացել են 24 ռեստորաններ, 3 պրոֆտեղ ուսումնարաններ, այդ 24 ռեստորաններից 14-ի ներկայացուցիչներ այսօր այս պահին գտնվում են մեզ հետ։ Je remercie tout particulièrement les 4 restaurants qui participent à l'opération depuis 2015. Ես մի առանձնահատուկ երախտիքս եմ ուզում հայտնել մանավանդ 4 ռեստորանների, որոնք 2014 թվականից արդեն միացել են մեզ տոնելու այս միջոցառումը։ Et je remercie les 20 restaurants qui participent cette année pour la première fois à l'opération. Եվ բնականաբար շնորհակալությունս նաև մնացած 20 ռեստորաններին, որոնք այս տարի առաջին անգամ համալրելու են մասնակից ռեստորանների շարքերը։ Je pense que cet engouement des restaurateurs arméniens pour Goût de France
nous en apprend beaucoup sur le développement des restaurants, de la gastronomie en ce moment même en Arménie. Եվ ես կարծում եմ, որ հայկական ռեստորանների կողմից մեր այս միջոցառման նկատմամբ ցուցաբերած ներողություն տարվածությունը եւս մեկ անգամ գալիս է մեզ հավաստիացնելու այն հետաքրքրությունը, որ այստեղ մանավանդ հայ ռեստորանային գործը առհասարակ ծաղկում է ապրում եւ հետաքրքրությունը ֆրանսիական կողմից։ Manifestement, la révolution arménienne, c'est aussi dans les assiettes. Եվ շատ ուրեմն ակնհայտորեն հեղափոխությունը հայկական նաև տեղ է գտել հայկական ուրեմն մատուցվող ափսեների մեջ։ Nous nous félicitons également de la présence de 3 centres de formation dans cette opération. Մենք մի առանձնահատուկ շնորհակալություն այսօր այստեղ ներկա գտնվող միջմասնագիտական ուսումնական ուրեմն այդ վարժարանների ներկայացուցիչներին։ Parce que pour permettre cet essor de la gastronomie, pour accueillir de nouveaux gourmets, il faut naturellement un personnel formé. Որովհետև իզորու լինելու համար հավուր պատշաճի ուրեմն կազմակերպել այս տոնակատարությունը կարողանալ բավարարել համադամասերների քիմքին բնականաբար անհրաժեշտ են բարձր որակավորում ունեցող համապատասխան մասնագետներ։ Et je salue la présence parmi nous de Madame la directrice du Centre d'enseignement professionnel franco-arménien. Ես առիթից օգտվելով ուզում եմ ողջունել այստեղ ներկա գտնվող ֆրանս-հայկական ուրեմն միջմասնագիտական վարժարանի տնօրենին։ Participera également le centre de formation personnel chef. Կմասնակցի նաև բնականաբար իր վարարի մակարդակով։ Et participera, j'y reviendrai, le centre de formation d'Ira Maher qui se situe à Gumri, au sein du couvent de Sor Harousiak. Եվ կմասնակցի նաև Գյումրիի ուրեմն Տիրամայր Հայաստանի Կուրսաստան եւ կրթական ուրեմն համալիրի ավագ խոհարարը եւս։ Je serais très heureux de donner la parole aux représentants des restaurants et des centres de formation qui sont parmi nous ce matin. Ես հաջողով խոսքը կտրամադրեմ բոլոր այն ուրեմն մեզ հետ այստեղ ներկա գտնվող ռեստորանների ներկայացուցիչներին։ Et naturellement, l'ambassade s'associera au plus grand nombre d'entre eux pour assurer la promotion de leur plat, de leur menu durant cette semaine de la gastronomie française qui débutera lundi prochain et qui se déroulera sur l'ensemble de la semaine selon des dates variables selon les restaurants. Եվ բնականաբար մենք էլ որպես դեսպանատուն մեր ուրեմն մեծ պատրաստակամությամբ կոժանդակենք բոլոր ներգրաված ռեստորաններին հաջողությամբ ուրեմն իրականացնելու այս ծրագիր, որի մեկնարկը կտրվի եկող երկուշաբթի օրը եւ միջոցառում, որի տոնակատարությունները կծավալվեն ընդգրկելով 18-ից ուրեմն մինչեւ 24 ընկած ողջ շաբաթը։ Տարբեր օրեր, տարբեր ուրեմն ռեստորանների ուրեմն մասնակցության օրակարգերով։ Nous sommes très heureux d'avoir naturellement des restaurants de Yerevan, mais aussi 6 restaurants de Gumri et un restaurant de Dilijan. Մենք բնականաբար շատ ուրախ ենք, որ մասնակցում են Երևանի ռեստորաններ, բայց մասնակցում են նաև Գյումրիի 6 ռեստորաններ եւ Դիլիջան քաղաքից 1 ռեստորան եւս։ Et le chef de l'ambassade, Francis Écoute, viendra apporter son assistance au centre de formation d'Ira Maher de Gumri. Իսկ դեսպանատան ավագ խոհարար Ֆրանսիս Էկաուտը իր ուրեմն օժանդակություն անպայման կցուցաբերի Տիրամայրը ուրեմն Հայաստանի առընթեր ուրեմն գործող այդ միջոցառումների կատարման արարողությամբ։ Gumri où se tiendra au sein du couvent de Sor Harousiak le dîner de gala. Ուրեմն դա կլինի ուրեմն Տիրամայր Հայաստանի քույր Արուսյակի կողմից ուրեմն ղեկավարվող Տիրամայր Հայաստանի Կուրսաստան կրթական համալիրում եւ ասեմ, որ միջոցառման հանդիսավոր կամ գալա ընթրիքը եւս կկազմակերպվի հենց Գյումրիի Տիրամայր Հայաստանի Կուրսաստան կրթական կենտրոնում։ Contrairement aux années précédentes, il n'y aura pas de dîner de gala à l'ambassade. Nous avons décidé de sortir des murs, de sortir de Yerevan et d'aider une structure de formation de jeunes au métier de la cuisine et de l'hôtellerie. Et տարբերություն նախորդ տարիների միջոցառման, այս տարվա մեր միջոցառման առանձնահատկությունը կազմենանում, որ մենք այն դեսպանատանը չենք անցկացնելու, այն անց է կանցվելու անգամ Երևանից դուրս, նպատակը խոհարարական գործում, ուրեմն գործի նվիրված մասնագետներին օժանդակել նրանց հմտությունները ավելի կատարելագործելով։
Et le 20 mars, nous organiserons également un déjeuner avec le Centre d'enseignement professionnel franco-arménien de Yerevan. Իսկ մարտի 20-ին արդեն կկազմակերպվի նաև մի ընթրիք, այս անգամ արդեն Երևանում տեղակայված ֆրանս-հայկական միջմասնագիտական ուրեմն կրթական համալիրում։ Alors naturellement, nous invitons le public arménien et étranger présent en Arménie à profiter de cette semaine de la gastronomie française dans les différents restaurants participant à l'opération. Մենք բնականաբար կոչ ենք անում բոլոր ուրեմն Հայաստանում գտնվող թե արտասահմանցիներին, թե տեղացիներին գործում մասնակցություն ցուցաբերել, ակտիվորեն մասնակցել այս միջոցառումներին, որոնք շաբաթվա ընթացքում կանցկացվեն Հայաստանում։ Il faut que ce soit une semaine de plaisir pour à la fois les restaurants et pour leurs visiteurs. Պետք է որ սա միաժամանակ լինի հաճելի պահեր թե ռեստորանների եւ թե ռեստորան այցելուների համար։ Mais au-delà de cet aspect festif et purement gastronomique, comme vous l'avez vu, l'ambassade souhaite vraiment mettre l'accent sur la formation. Եվ տոնական շեշտադրումից եւ ընդհանրապես գաստրոնոմիայի նվիրված իրադարձություն լինելուց զատ նկատեցիք երևի թե բոլորդ այս անգամ շեշտադրումը դեսպանատան կողմից կադրերի պատրաստումն է, մասնագետների պատրաստում։ Parce que nous sommes persuadés que la France et l'Arménie partagent pleinement toutes les valeurs associées à la gastronomie. Որովհետև մենք եւս մեկ անգամ համոզվել ենք, որ թե Ֆրանսիան եւ թե Հայաստանը միով բանից կիսում են նաև գաստրոնոմիային առնչվող բոլոր ուրեմն արժեքները։ Donc je remercie nos 27 partenaires. Ես շնորհակալություն եմ հայտնում մեր 27 գործընկերներին, grâce auquel l'Arménie a été signalée comme un pays particulièrement réceptif à cette opération par notre propre ministre il y a quelques semaines. Որոնց շնորհիվ հենց Ֆրանսիան ներողություն Հայաստանը ճանաչվեց ուրեմն որպես այնպիսի մի երկիր, որը լիովին որդեգրել է այս հարժե համակարգը եւ այս միջոցառումը, իդեպ այս իրողությունը ընդամենը 2 շաբաթ առաջ ընդգծվեց նաեւ Ֆրանսիայի, Եվրոպայի եւ արտաքին գործերի նախարարի կողմից։ Et je remercie nos sponsors de l'opération. Ես նաև շնորհակալություն եմ հայտնում մեր ուրեմն այս իրադարձության միջոցառման հովանավորներին, à savoir Vino et Vino, այսինքն մասնավորապես Vino et Vino ընկերությանը, la chaîne de supermarchés Carrefour, Carrefour ուրեմն սուպերմարկետների ցանցին, le groupe Veolia Jour Veolia Jour խմբին et la société Café do Brasil. Եվ Café do Brasil ուրեմն բրազիլական սուրճ ընկերությանը։ Donc je remercie vraiment nos partenaires arméniens de leur enthousiasme pour ce projet. Ես իսկապես շնորհակալություն եմ հայտնում մեր հայ գործընկերներին մեր միջոցառման նկատմամբ ցուցաբերած իրենց խանդավառության համար։ Et je passe volontiers la parole, encore une fois, à ceux qui sont nos partenaires et qui vont nous aider à célébrer la gastronomie française durant cette semaine. Եվ հաջողով խոսքը փոխանցում եմ մեր գործընկերներին, ովքեր մեզ հետ միասին պատրաստակամություն են հայտնել, կիսել այս հաճելի պահերը, մասնակցել այս միջոցառման տոնակատարությունների անցկացման ու կազմակերպման։